Գրող հրապարակախոս Ռուզաննա Սատրյանը գրում է. «Սկսեք դրոններ արտադրել, մի ուշացրեք։ Մենք պարտավոր ենք ինքնապաշտպանվել։ Մենք խաղաղություն ենք սիրում, մեր հարևանները պատերազմ։ Հպարտ ժողովրդին պետք է ետ վերադարձնել իր հպարտությունը։ Հայաստանի ռազմական արդյունաբերությունը անհապաղ պետք է սկսի ռմբակիր և չեզոքացնող դրոնների արտադրություն։ Բացի կործանիչ ինքնաթիռներից դրոնները կարողանում են շարքից հանել ոչ միայն զինվորական միավորումները, նաև գետնի վրա գտնվող հեռահար հրանոթներն ու մյուս զենքերը։ 7 տարի է անցել, ինչու ենք ձեռքներս ծալած սպասում, պատերազմի հանցագործ որևէ երկրի հարձակման Հայաստանի վրա, որ ինչ-որ մեկից թանկ ու կրակ դրոններ կխնդրենք, երբ մեր տեղական արտադրանքն ավելի էժան և մրցունակ է։ Հայի խելքն է միշտ կառավարել, ինչու այսօր մեզ չենք վստահում։ Համաշխարհային իրականության մեջ կա այդպիսի կարևոր զենք, որտեղ հայի նորարարությունը չլինի։ Միջուկային զենքերից մինչև ինքնաթիռներ։ Զորօրինակ ռուսական Su-34 գերձայնային ինքնաթիռի կոնստրուկտորը խոշոր գիտնական Ռոլանդ Գուրգենի Մարտիրոսյանն է, իսկ ամերիկյան ամենաթանկ B-2 ռմբակոծիչ կործանիչների հեղինակը ԱՄՆ-ում մեր արժանավոր մյուս որդին Խել Մարգարյանը։ Որ մեկն ասեմ, ինչու ենք մեզ նսեմացրել։ Հիմա որ ամեն վարկյան մեր կողքին ռումբեր են պայթում, մենք հապաղելու էլ վարկյաններ չունենք։ Մենք ունենք շատ խելացի գիտնականներ, նրանցից շատերը դրոնների օրինակներ պատրաստել են, ավելի լավն ու կատարյալը կարող են գծագրել և ոչ միայն դրոններ։ Զենքը զենք է մնում, Խումաշյանի ռոբոտներն էլ մի անտեսեք, մենք զինվոր կորցնելու իրավունք էլ չունենք։ Ում ենք սպասում, ինչի ենք սպասում։ Քիչ է մնում գամ աղաչեմ, խնդրեմ այդ ռազմական արդյունաբերության գործարանի աշխատանքները իմ հսկողության տակ դնել, աշխատավարձ չեմ ուզում։ Հայրենիքին անվճար են հիմնականում ծառայում։ Ինչու չենք ուզում ներքին կայունություն ձեռք բերել։ Մեր տղերքը կռվող տղերք են, նրանց ուժ և ոգի տուր, պարտությունը հակացուցված է։ Իսկական առյուծներ, նրանց հայրենապաշտությունից հուզմունքը խեղդում է կոկորդդ, ճիշտ 44 օրյա քաջերի նման։ Ձեր ձեռքերը դատարկ չպետք է թողնել, տղերք։ Գաղտնիք է, պատահական մի շատ կարևոր տեղ եմ եղել։ Իրենց պատրաստած դրոնները նույնիսկ օդի մեջ կարողանում էին բռնել։ Իսկական արիացիներ, անփորձանք լինեք, հարազատներ, երկրի իրական որդիներ։ Միգուցե դրոնների սերիական արտադրություն կա, ես տեղյակ չեմ։ Երանի, դարը փոխվել է, ծանր տեխնիկան րոպեների մեջ կարող է ոչնչանալ դրոնների մեկ զարկով։ Մենք ժամանակի հետ պետք է քայլենք։ Հեռահար հրանոթներ և դրոններ։ Մեր սերունդը մեզանից ինքնապաշտպանության վկայական է պահանջում, ինչու չտալ։ Մենք ուրիշի վնաս տվող ազգ չենք, վնաս տայինք, այս վիճակին չէինք հասնի։ Մեր ինքնապաշտպանության համար մենք և կամային դրսևորումներ ունենք, և կայուն խելք։ Գործեք հայրենակիցներ, գործենք, հարգենք, հպարտանանք և գնահատենք մեզ։ Կարճ ամփոփում, արտաքին աշխարհի հետ մի կերպ լեզու գտնում ենք, անառողջ է մեր ներքին աշխարհը։ Հարաբերական խաղաղություն է Հայաստանում, խոսքն արտաքին աշխարհին է վերաբերվում։ Վերջապես ազգային շահի գիտակցության հալոցք է սկսվում։ Հայաստանը ճիշտ կողմնորոշվեց Իրանին պաշտպանելով և այսօր էլ Չինաստանում բարեկամներ որոնելով։ Հայոց իմաստուն միտքը պետք է վերադարձ կատարի ի շրջանս յուր աշխարհի հսկա կայսրությունների հետ առնչվելիս, արդեն զգացնել ենք տալիս, որ հին ու դիվանագետ ազգի ժառանգներն ենք, ով աշխարհի արևելյան թագավորության Տիգրան Մեծ արքայից արքա է ունեցել, և հայոց հավատքի Աստծո տունը մեր եկեղեցին բյուզանդական կղերականների մամլիչից ազատագրող Պապ թագավոր։ Չպետք է մոռանալ, այո, և մեր ոգու զորությունը ամուր պետք է պահենք մեր անցյալի հետ։ Ծառն արմատներով է հզոր։ Էգոիզմը նույնպես հայրենադավություն է, երբ դու քո եսից այն կողմ ոչինչ չես տեսնում, և քո պատճառով տուժում է ամբողջը։ Դեռ օրեր առաջ Նոյան Տապան հեռուստաալիքով ելույթ ունենալիս բարձրաձայն հայտարարեցի, որ կաթողիկոսական այս թնջուկը անհրաժեշտ է գիտակցաբար կանխել, որպեսզի ներքին պայթյունից խուսափենք։ Սակայն ազգային շահի գիտակցությունը միշտ էլ ոտնատակ է ընկել նրա հարստությունը վայելողների
շքեղության անիվների տակ եւ եղավ այն աղետալի իրարանցումը, ինչին ականատես եղանք։ Օգտվենք այս խաղաղությունից, ամրացնենք մեր սահմանները, կարգավորենք երկրի ներքին անդորը, ամրագրենք Հայաստանը հայոց հանգրվան ունենալու մեր գոյության իմաստը։ Այսպես ո՞նց ենք ապրելու եւ ո՞րն է մեր նպատակը։ Եթե առաջ մի փոքր խաղաղ դադար էր լինում, ծաղկում էր տնտեսությունը, գիտությունն ու մշակույթը, այսօր այդ թվացյալ խաղաղությունը դարձել է ներքին պատերազմ։ Ապշելու բան է, մենք մեր դեմ ենք սուր ճոճում։ Ինչ է պատահել մեր իմաստուն մտքի հետ։ Մենք մեզ ենք ատում, երբ թշնամիները բազում են, իսկ բարեկամները թղթերի վրա, ոչ վաստակ կա, ոչ հեղինակություն, ոչ հարգանք ու հպարտություն, ոչ արժանապատվություն ու վստահություն։ Հայրենասիրությունը քամահրանք է, արված լավ գործը անպատվություն։ Ուր ենք գնում, եղբայրներ եւ քույրեր։ Հայաստանի Հանրությունը պարզ ճշմարտությամբ երկու մասի է բաժանվել՝ իշխանությունների եւ իշխանություն վերցնողների։ Բնական է նախորդ իշխանական նավի հաճախորդները, ովքեր վայելում են անօրինական ճանապարհով ձեռք բերած շռայլությունը, ուզում են վերադառնալ, սակայն ապագա նախորդները, որ այսօր բեմահարթակին են, նմանապես չեն ուզում զիջել իրենց աշխարհիկ կյանքի վայելքները։ Մնացինք մենք, մի քանի անշառ հայեր, որ այդ երկու բանակին խոսքով ու գործով ապացուցենք, որ այս աշխարհից ոչ ոք ոչինչ չի տանում եւ որպես վկայություն բերում ենք աշխարհներ նվաճած Ալեքսանդր Մեծի մահվան պատգարակից ճոճվող ձեռքերը։ Սակայն պարապ չեն մնում Հայաստանում վխտացող օտար գործակալները եւ որպեսզի մեր միտքը անշարժանա, մեր դեմ են հանում մի երկու պարապած 30 արծաթակ կեր, նրանց քսի տալով մեր տողերի վրա, որ ոչ մի ճշմարտություն չհորդի մեր շուրթերից։ Եթե շփոթվենք հանկարծ ու ասենք, որ այսքան նորակառույց դպրոց ու մանկապարտեզ, գյուղամիջյան ճանապարհներ ու ջրատարներ երբեք չենք ունեցել, անմիջապես կպիտակավորեն որպես Նիկոլի զոմբիներ։ Եթե Երևանի փողոցներում շփոթահար քայլող եւ արտագաղթի զոհ դարձած հայաթափված Արցախի բնակիչների ես հանդիպում, կամ սայլակով անցնող ջահել հաշմանդամ հայորդու եւ ուզում ես գոռալ, որ նախորդների օրոք Արցախը հայերեն էր շնչում եւ եռաբլուրն էլ այսքան չէր ընդարձակվել, նույն պահին մի դուրս պրծուկ քո ելույթի տակ քեզ պիտակավորում է, կամ սերժական ես, կամ ռոբական։ Սա ինչ է նշանակում։ Մենք ոչ ես ունենք, ոչ ինքնություն։ Ինչպես ապրենք մեր անգլուխ իրականության մեջ։ Ինչու ենք այսպես ատում իրար։ Ինչու չենք կարողանում պարզապես սեփական երկրին հավատարիմ հայ մնալ։ Որքան կարող ենք այլոց շահերի համար ինքնաոչնչացվել։ Բավ է արդեն։ Վայր դրեք ազգակործան նոր աղետի հոգեբանական զենքերը։ Հայաստանը ապրելու է խաղաղ եւ երջանիկ, եւ մենք Հայաստանից մի քայլ չենք հեռանալու։ Խելքի գանք ազգովի եւ վերջ տանք իրար ոչնչացնելուն, որ աշխարհի մեր ոտնատեղը կարողանանք ամուր պահել։